40-ից ավել, բայց 50 չգերազանցող երկրներում Facebook-ն ու Instagram-ը հարկվում են։ Շատ հաճախ եմ լսում հարց, որ ես ես ամիս $25 ծախսել եմ գովաստի վրա, բայց արդյունք չկա։ Մարդիկ կան աշխատում են 50,000-ով, 60,000-ով, սա դες չի նեղացնում։ Ես խորհուրդ եմ տալիս բոլոր բիզնեսներին, հենց որ սկսում են համագործակցել SMM մասնակիցի հետ, մի հատ լսել, թե ինքը ինչ հարցեր ա տալիս։ Շուկան ինքը ձևավորվում է, ընթացքում կհաղկվի, որոշները շուկայից դուրս կգան, որոշները կզարգանան։ Կա թենց իրական ալգորիթմ, որ դու սենց անես ու գոնե կունենաս ինչ-որ մինիմալ արդյունք։ Երանի չէր, ինչ-որ թենց բաղադրատոմս լներ, թենց դնենք մեր առաջ ու աշխատենք։ Բարի օր, հակավիրուսի տաղավարում այսօր միաժամանակ երկու հյուր ունենք. SSP Ակադեմիայի հիմնադիր Դարոն Պապիկյանը եւ թվային մարքեթինգի մասնագետ Շողիկ Վարդանյանը։ Այսօր ուզում եմ խոսեմ սենց մի հատ ցավոտ թեմայից, որը SMM մասնագետների մեջ շրջում է, դա հունիսի 1-ից տեղի ունեցող այս փոփոխություններն են, 20% ոչ ավել, որ ոչ պակաս հարկ Instagram-ի ու Facebook-ի գովազդից։ Ընդհանրապես ինչ է կարծում, սա ոնց կազդի ոլորտի վրա եւ արդեն սկսվել են, հա, այդ հարկման ուրեմն գործընթացները, թե ոչ։ Տեսեք, իրականում հարցին պետք է մի քանի տեսանկյունից նայել, հա։ Ես իմ ակադեմիական կրթությամբ ունեմ տնտեսագետի կոչում, կցանկանամ խոսել նախ համ տնտեսագետի կոչում ունեմ, համ մարքետոլոգի ակադեմիական կրթությամբ, նախ տնտեսական տեսանկյունից կցանկանամ առադառնալ, երկրորդը արդեն մասնագիտական, հա, մարքեթինգի տեսանկյունից եւ երրորդը որպես քաղաքացի, ու անդրադարձը, թե ինչպես կանդրադառնա, դա այս պահին ինքը հիմնականում կանխատեսում կլինի իմ կողմից, որովհետեւ առավել հստակ ասելու համար, թե ինչպես կանդրադառնա, առավել լուրջ դատայի պետքա տիրապետենք, որպեսզի կարողանանք վերլուծենք, հա։ Նախ եթե խոսանք տնտեսության տեսանկյունից, հա, ես կարծում եմ ամեն ինչ արդար է տնտեսության տեսանկյունից, որովհետեւ օրինակ ես գործարար եմ, ունեմ գրանցած ընկերություն, աշխատում եմ եւ իմ աշխատանքի համար ես պետությանը հարկ եմ վճարում, հա։ Նու արդեն կախված, չգիտեմ, շրջ հարկով ես աշխատում, շաուտ հարկով, ավելացրած արժեք հարկով, էական չի։ Մենք աշխատում ենք X երկրում, այս պարագայում աշխատում ենք Հայաստանում, եւ մենք ենթարկվում ենք, հա, Հայաստանի Հանրապետության օրենքներին, հարկային։ Հարկը չի գնում մետային։ Չէ։ Մենք ենթարկվում ենք Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը։ Հիմա նույն Facebook-ը կամ եկեք չասենք միայն Facebook, որովհետեւ իրականում ոչ միայն Facebook-ն ու Instagram-ն են հարկվում, այլ մի շարք ոչ ռեզիդենտ ընկերություններ, հա, ինչա նշանակում ոչ ռեզիդենտ ընկերություններ, այսինքն ընկերություններ, որոնք գրանցված չեն Հայաստանում, հա, իրավաբանորեն գրանցված չեն Հայաստանում, բայց միևնույն ժամանակ իրենք Հայաստանում մատուցում են ծառայություններ։ Այդ ընկերությունների շարքում է նաև Meta ընկերության Facebook եւ Instagram product-ները։ Իրան գրանցված չլինելով Հայաստանում որպես իրավաբանական անձ, Հայաստանում մատուցում են ծառայություն, օրինակ, չգիտեմ, ինձ ծառայություն են մատուցում, ես իրանցից գովազդ եմ գնում եւ դրա դիմաց վճարում եմ, բայց միևնույն ժամանակ իրանք մեր երկրում ծառայություններ մատուցելով հանդերձ հարկ չեն վճարում։ Հիմա ինչ է ստացվում, որ ես որպես գործարար ինչ որ ծառայություններ եմ մատուցում կամ չգիտեմ, ինչ որ ապրանքներ եմ վճարում ու վճարում եմ հարկ։ Facebook-ը լինելով անհամեմատելի գիգանտ ընկերություն կամ նույնիսկ Instagram-ը, ինքը չի վճարում այդ հարկը։ Ու ինչ արել, հա, պետությունը ինչ մեխանիզմ է սահմանել, պետությունը չի հարկում մեզ, պետությունը հարկում է Facebook-ին եւ Instagram-ին։ Ասում եմ, գիտես ինչ, այսուհետ մեր օրենսդրությամբ Facebook ջան, Instagram ջան ու մի շարք այլ ոչ ռեզիդենտ ընկերություններ, դուք պետքա վճարեք հարկեր։ Այստեղ արդեն հարցի մյուս կողմն է գալի, որ կլասիկ բիզնեսի օրինակով Facebook-ը, Instagram-ը եւ մի շարք այլ ոչ ռեզիդենտ ընկերություններ այդ հարկը չակերտա, որ ասած, որոշել են իրանց գրպանից չտալ, բայց կոնկրետ Facebook-ի, Instagram-ի դեպքում դա շատ տարածված քաղաքականություն է, այսինքն այն բոլոր երկրներում, որտեղ ոչ ռեզիդենտի հարկը կա, Facebook-ը ներկայացնում է իր հիմնական ծառայության արժեքը, հա, օրինակ, չգիտեմ, մենք $1000-ի ենթադրենք գովազդ ենք դրել, ասում է $1000-ը ինձ վճարի, պլյուս այս $1000-ի համար ես պետքա 20% հարկ վճարեմ, հա, ըստ ավելացրած արժեքի հարկը պետք է 20% ես հարկ վճարեմ, ու արդեն այդ 20%-ը ինքը մեզանից է պահում,
Այսինքն այստեղ ավելի շատ գնդակա Facebook-ի, Instagram-ի դաշտում, բայց միևնույն ժամանակ դա իր կողմից վարվող շատ նորմալ քաղաքականություն, այսինքն այն չէ, որ միայն Հայաստանում է ինքը այդ 20%-ը կիրառել, բոլոր այն երկրները, եթե չեմ սխալվում 40-ից ավել, բայց 50-ի չգերազանցող երկրներում Facebook-ն ու Instagram-ը հարկվում են, հա։ Բոլոր այդ երկրներում, որտեղ ինքը հարկվում է, ինքը այդ հարկը կոպիտ ասած թողնում է իր ծառայություններից օգտվողի վրա, հա, այսինքն մենք ենք վճարում իր փոխարեն։ Հիմա եթե մենք այս հարցին այնք զուտ պետության տեսանկյունից, պետությունը արդար է վարվում, նաև եթե նայենք զուտ գործարարության տեսանկյունից, օրինակ ես էլ եմ մտածում, որ արդար է, եթե ես լինելով, չգիտեմ, անհամապատասխան իմ չափերով Facebook-ի հետ, եթե ես հարկ եմ վճարում, ինչի՞ պիտի Facebook-ը չվճարի, ուղղակի ստեղնու չհակերթավոր անհավասարությունը կամ անհարմարավետությունը նրան նմանական է, որ փաստացի այդ գումարը հենց մեր գրպանից է, այսպես ասած, դուրս գալիս, հա։ Բայց միևնույն ժամանակ ես սրան մեջ բավականին լավ բաներ եմ տեսնում։ Առաջինը այն, որ մենք գոնե մոտավոր, հա, գոնե իրական թվին մոտ արդեն կունենանք վիճակագրություն, թե Հայաստանից Facebook-ին ու Instagram-ին որքան գովազդային բյուջե տրամադրվում, որը բավականին հետաքրքիր վերլուծություններ, հա, վերլուծությունների տեղ կենք կտա։ Ու երկրորդ կետը դա այն է, որ իրականում այն հարկային քաղաքականությունը, որ վարվում է, կարծում եմ, նաև շատ դրական կազմի, ու կոպիտ ասած, սևով աշխատող բիզնեսներին բերել, հա, սպիտակ դաշտ, որովհետև եթե մի քիչ ավելի մանրամասն ուսումնասիրենք այն մեխանիզմները, որոնք կիրառվում են, վստահաբար ինտենսիվ աշխատանքի դեպքում նաև շատ դրական ազդեցություն կունենանք այդ կտորի վրա։ Սա զուտ տնտեսական տեսանկյունից իմ մոտեցումը, հա։ Եթե խոսեմ որպես մասնագետ, բնականաբար որպես մասնագետ բողոքելու եմ, որովհետև մեր աշխատանքը, հա, ու մեր ծախսը 20%-ով թանկանում է։ Ու եթե զուտ հիմա ասում եմ որպես մարքեթոլոգ, բայց եթե նայեմ զուտ էլի որպես գործարար, այսինքն մտածենք, ես մարքեթոլոգ չեմ, ունեմ, ինչ գիտեմ, X բիզնեսը, այն բիզնեսի համար ես նախատեսում եմ գովազդային բյուջե, սա անուղակի միանգամից գալիս է ու մեծացնում է ինձ ախսերը։ Մասնավորապես փոքր եւ միջին ընկերությունները այսօր Հայաստանում չունենալով մեծ բյուջեներ, որպեսզի օգտվեն գովազդային մարքեթինգային այլ ուղիներից, այլ ալիքներից, հիմնականում օգտվում են Facebook-ի, Instagram-ի գովազդներից, հա։ Ու իրանք դոմինանտ տեղ են զբաղացնում, բնականաբար իրանք առանձին տեղ ունեն TikTok-ը, YouTube-ը, Telegram-ը, բայց դոմինանտ տեղ բոլորս գիտենք, որ Հայաստանում զբաղեցնում են Facebook-ն ու Instagram-ը։ Ու բնականաբար մեր ծախսերը մեծանում է։ Ու բնականաբար դա արդեն հավելյալ բարդություններ է բերում բիզնեսի համար, բիզնեսներ իր հերթին է ստիպված վերանայել իր պրոդուկտների, իր ծառայությունների, իր ապրանքների գները, որովհետև շողիկն էլ կփաստի, որ մասնավորապես փոքր միջին ընկերությունները իրենց հաճախորդների գերակշիռ մասը ստանում են սոցիալական ցանցերից, մասնավորապես Facebook, Instagram, այսինքն եթե իրանք այդ ուղից, հա, այդ ալիքից զրկվեն, իրանց բիզնեսը շատ մեծ ռիսկի առաջ կկանգնի։ Եվ մեկ հաճախորդի ձեռքբերման արժեքն են ու բավականին շոշափելի թիվ ակազում, իհարկե պրոդուկտից կախված, ու այդ մեկ հաճախորդի ձեռքբերման արժեքն է պրոդուկտի ինքնարժեքի մեջը։ Հիմա անուղակի մեկ հաճախորդի ձեռքբերման արժեքը նվազագույնը 20%-ով թանկանում է, այսինքն պրոդուկտի, հա, ապրանքի ծառայության ինքնարժեքը 20% բարձրանում է։ Ու սա արդեն ինչ է նշանակում, որ շատ բիզնեսներ իրանց հերթին կվերանայեն իրանց պրոդուկտների ծառայությունների գները, այսինքն կանեն այն, ինչ անում է Facebook-ը։ Ու արդեն ստեղ գալիս ենք մենք որպես քաղաքացի, մենք ականատես կլինենք հավելյալ գնաճի։ Ես չեմ կարող այս պահին կանխատեսել, թե դա գնաճի վրա որքանով կազդի կամ որքանով չի ազդի, բայց կարծում եմ, որ ամեն դեպքում գնաճի վրա կունենա, եթե ոչ մեծ, բայց որոշակի ազդեցություն։ Սակայն բնականաբար գնաճի արդյունքում ընկերություններն էլ իրենց հերթին ավելի շատ հարկեր կվճարեն պետությանը, եւ եթե պետությունը ունենա հարկերը կառավարելու ճիշտ քաղաքականություն, դրանից բոլորս
Կշահենք, հա։ Հիմա շողը ինձ խնդրում եմ ասա, ինֆլուենսերների գործը ավելի չի ակտիվանա, այսինքն գովազդը թանկանում է, գուցե ինֆլուենսերներին սկսեն ավելի շատ գովազդ տալ։ Ինչ ես կարծում, Instagram-ում դա հիմա շատ էսպես ակտիվ է, չէ՞ այդ։ Անկեղծ ասեմ, այս պահին, որքան էլ որ 20% ցանկանա մեր ոնց որ տարուն ասեց մեկ հաճախորդի արժեքը, մեկը միջինում ավելի էժան է լինելու, քան մեր հայ ինֆլուենսերներից գովազդ գնելը։ Ես համարում եմ, ու գուցե ինձ դրա համար չսիրեն, բայց ես համարում եմ մեր ինֆլուենսերների աշխատանքի արժեքը անարդարացիորեն բարձր։ Ու նշեմ մի քանի բան էլ տարոնի ասացի հետ կապված։ Այն պահից, երբ Facebook-ը ու Instagram-ը հնարավորություն տվեցին փոքր, հիմնական փոքր բիզնեսներին, չանելով մեծ ներդրումներ բիզնեսի վրա, այսինքն տարածք, հարկեր եւ այլն, կարողանալ վաճառել ապրանք, իրենք սկսեցին համարել ինչ որ պահից, որ ընդհանրապես որևէ ներդրումներ պետք է չանեն։ Դա իմ համար բավականին ցավոտ թեմա է, որովհետեւ ես իմ բլոգի բերումով շատ եմ շփվում հենց փոքր բիզնեսի սեփականատերերի հետ ու շատ հաճախ եմ լսում հարց, որ ես ես ամիս $25 ծախսել եմ գովազդի վրա, բայց արդյունք չկա։ Ասում եմ, շատ ներողություն, դուք իրոք մտածում եք, որ բիզնես պիտի զարգանար $25-ով։ Երկրորդ, շատ հաճախ ասում են, ոնց կարամ անեմ, չվճարեմ, ասում եմ, այսինքն, շրջանցելու ձև է, չէ՞, ասում են, ոնց անենք, ոնց անեմ, շրջանցենք, ասում են, քարտը սանջատել եմ Facebook-ից, Instagram-ից, բայց մեկը ուզում եմ քաշի, ասում եմ, որովհետև իրանք ցեզնից հիմար չեն, իրանք ստանալու են իրանք գումարը։ Դա ինչի մասին է խոսում, որ հա գուցե այս հարկի ներմուծումը մի փոքր սթափեցնի մեր բիզնեսմեններին եւ բիզնեսվումեններին, որ բիզնես դաշտը որոշակի կանոններ ունի, որ հա դու պիտի անես ներդրումներ, ու հա դա կարա եւ հարկվի։ Ու տենց է այս աշխարհը աշխատում։ Ինչ վերաբերում է ինֆլուենսերներին, քանի որ սա որևէ կերպով չի կարգավորվում ու ամեն մեկը իր հարթակը ոնց ուզի այնպես կարող է օգտագործել, ինքը կարող է մեկ սթորիի համար սահման իրա 80-ից 100,000 դրամը, ու չեմ կարող ասել իրանք որքան են հաճախորդ ունենում, որքան չեն ունենում, բայց այն, որ իրենք համարժեք արդյունք չեն տալիս այս պահին, դա փաստ է։ Ես դա կարող եմ փաստել որպես լիքը մարդկանց հետ համագործակցած ու արդյունքում մեկ հաճախորդի գինը համեմատած մարդ, որովհետև իրենց աշխատանքի արդյունքը մի փոքր բնականաբար ուրիշ է, կուտակային է, ճանաչելիությանն է նպաստում, իրանք կարող է քեզ ուղիղ վաճառք չբերեն, բայց մեծ է իրանց մոտ ոչ թիրախային լսարանի թիվը, այսինքն մարդիկ, դու բնականաբար չես կարող ստուգել, թե ով են այդ հարյուրավոր, հազարավոր մարդիկ, գուցե իրանք ընդհանրապես ոչ թե այս պահին քո թիրախը չեն, պոտենցիալ էլ քո թիրախը չեն, ու պիտի ինչ-որ մի պահից մտնի ավելի թափանցիկ գործունեություն, ոչ որ գիտեք, մենք ես ունեմ այսպիսի լսարան, ունեցել եմ այսպիսի արդյունքներ, դրա համար իմ մոտ գործում են այսպիսի գներ, ոչ թե դավայ ասեմ այսքան, տեսնեմ կաշխատի թե ոչ, հա կտան թե ոչ։ Այդ առումով ես միշտ ավելի կողմ եմ, թե կուզի եւ 20% ավելի թանկ վճարելով պաշտոնական գովազդին, որտեղ ընդեղ կա հաշվետվություն, կա տրամաբանություն որոշակի, ու դու կարողանում ես կանխատեսումներ անել բիզնեսի հետ կապված։ Ընդհանրապես ես ցմեմը պիտի վաճառի, թե պիտի տեղեկացնի, որ կա նման բրենդ։ Տեսեք, իրականում այդ քննարկումները բավականին շատ են, ու շատ քննարկումներ շատ ավելի վաղուց են գալի, իրականում աշխարհում կան տրենդներ եւ այդ տրենդները բավականին հաճախակի փոխվում են, հա։ Այսօր աշխարհը մի փոքր, նո, դիջիտալ աշխարհը մի փոքր այլ ուղղության է գնում, ու կարևոր չունի թե դիջիտալ որ ուղղությունը, դա կլինի SMM-ը, կլինի SEO-ն, հա, չգիտեմ, կլինի PPC-ն, ավելի շատ գործընթացները, մարքեթինգային գործընթացները թվային տարածքին ներկայիս օրերում ուղղված են արդյունքին, հա, որովհետև պետք է մենք լինենք հնարավորինս պրակտիկ, ինչա պետք բիզնեսին, բիզնեսը մեր հետ համագործակցում է, օքեյ, մենք ասում ենք բիզնեսյան, դու կստանաս ճանաչելիություն կամ դու կստանաս տեսանելիություն, եւ հետո դա ինչպես է մոնետիզացվում։ Ամեն դեպքում մարքեթինգի մեջ
բիզնեսը շատ մեծ ներդրում է կատարում, հա, նո շողիկի ասած դեպքերը եթե հանենք, այն բիզնեսը, որը adekvat է վերաբերվում, հա, մարքեթինգի արժեքը հասկանում, ինքը շատ մեծ ներդրումներ է կատարում։ Ու բնականաբար ներդրումներ կատարելու ժամանակ նաև սահմանվում է KPI-ներ, մենք ինչին ենք ցանկանում հասնել։ Հիմա այդ մեր KPI-ը ինչ որ դեպքում կարալինի զուտ impression, հա, այսինքն զուտ այսքան մարդ մեզ տեսնի, ինչ որ դեպքում կարալինի մենք այսքան height-եր ստանանք, չգիտեմ, ինչ որ X նախագծի շարժանակներում, ինչ որ դեպքում կարալինի մեր կայքում այսքան մարդ գրանցվի կամ մեր հավելվածը այսքան մարդ ներբեռնի կամ մենք ունենանք այսքան վաճառք e-commerce-ում։ Այդ ամեն ինչը մենք անվանում ենք conversion։ Ուղղակի այդտեղ շատ ավելի կարևոր հատված կա, որ մարքեթինգը ինքը համակարգ է։ Ու այդ համակարգում մենք չենք կարող ապահովել արդյունավետ մարքեթինգային գործընթացներ առանց համակարգային մոտեցում ցուցաբերելու, հա։ Օրինակ, եթե մեր product-ը վատն է, հա, product-ի բաժինը վատ է աշխատել, մարքեթինգային կոմունիկացիաների բաժինը, վաճառքների բաժինը, ինչքան էլ իդեալական աշխատանքներ կատարեն, մարդիկ ամեն դեպքում հիմար չեն, հա, ու լավ, ասենք մարդկանց մեծ մասը ամեն դեպքում հիմար չի։ Ինքը այդ product-ը okay, հնարավոր է մեկ անգամ գնի, բայց մարքեթինգում, մարքեթինգային համակարգում այդքան կարևոր է ոչ թե գնումը, այլ retention կոչեցյալը, այսինքն հաճախորդների յետ վերադարձը, հա, մարքեթինգի համակարգը հիմնականում ձգտում է հաճախորդներին յետ վերադարձնի։ Հիմա եթե մեր product-ը վատն է, չգիտեմ, անվորակ է, իր նկարագրին չի համապատասխանում, մրցակցային չի, թանկ է եւ այլն, կամ okay, թանկ չի, մաչելի է, այդ խնդիրն է կարա լինի, էժանգինը վստահություն չառաջացնի, այսպես ասած, հա։ Հիմա եթե product-ը այդտեղ մեղավոր է, մարքեթինգային կոմունիկացիաներն ու վաճառքները ինչքան աշխատեն, չեն կարող լուծել այդ product-ի խնդիրը։ Կարան լուծեն անուղակի, գնան product-ի բաժին, ասեն product-ջան, ասենք գործը վերցնելուց կներես, որ ընդհատում եմ, դու պետք է այդ ամեն ինչ ուսումնասիրես, տեսնես ինչքանով է որակը լավը, լավը չի, կվաճառվի թե չէ։ Իրականում, տեսեք, մարքեթինգային գործընթաց կազմակերպելուց պետք է աշխատի ոչ թե մասնագետ, այլ թիմ։ Մարքեթինգը ինքը թիմ վորքը, ինչքան էլ մենք ասում ենք կամ ֆրիլանսերներ, չգիտեմ, եւ այլն, բայց իրենք ինչ-որ թիմի բաղկացուցիչ մասը։ Այդ դուք ասես, ու ասենք դրսից ֆրիլանս ես անում։ Okay, արդյունավետ չի։ Ես չեմ ասում արդյունավետ չի, դու կարաս outsource ունես, կարաս ֆրիլանս լինես, բայց այդ ֆրիլանսը կամ այդ outsource-ը պետքա լինի ինչ-որ թիմից բաղկացած։ Մենք կարանք ֆրիլանս անենք, չգիտեմ, ինչ-որ դետալ, օրինակ, մենք կարանք ինչ-որ բրիֆի հիման վրա, ինչ-որ task-ի հիման վրա, նո, չգիտեմ, աշխատանքի նկարագրի, հա, երևի հայերեն, ինչ որ նկարագրի հիման վրա պատրաստեն content, բայց դա անում է content writer-ը։ Okay-ա, որ SMM մասնագետը content writing-ի skill-եր ունենա, դա պարտադիր չի, բայց այսօրվա ոնց որ SMM-ը, եթե մենք SMM-ը վերկանենք, ունի երկու trend. SMM content writer կամ technical SMM, հա, այսինքն SMM մասնագետ, ով նաև content writer-ա, կամ SMM մասնագետ, ով առավել խորացած է տեխնիկական աշխատանքի մեջ, մասնավորապես targeting, գովազներ, chatbot-եր եւ այլն։ Այս բաժանումը ունենք։ Հիմա մենք կարանք ինչ որ մի հատված, օրինակ content-ի freelancer-ը հետ աշխատենք, կամ չգիտեմ, chatbot-ը outsource անենք, հենց chatbot-ի վրա մասնագիտացած ինչ որ անհատի կամ ինչ որ ընկերության։ Բայց եթե մենք խոսում ենք ընդհանուր համակարգային արդյունքից, որ ընկերությունը մենք level up անենք, ընկերությունը բարձրացնենք, այստեղ արդեն մենք ունենք առնվազն 5 բաղկացուցիչ մասեր։ Առաջինը դա հետազոտական մեր գործընթացներն է, որ ցանկացած մարքեթինգային գործընթաց պետք է հիմնվի ինչ որ տվյալների հիման վրա, կատարած վերլուծությունների արդյունքում ստացած ինֆորմացիայի վրա, հա։ Հիմա այդ հետազոտությունները մեր համար պարտադիր կտոր են։ Մենք հետազոտում ենք մրցակիցներին, մենք հետազոտում ենք շուկան, առաջարկը, պահանջարկը, այսինքն մարքեթինգի տարբեր հատվածներ հետազոտության կարիք ունեն։ Երկրորդը, դա արդեն product-ի բաժինն է, մարդիկ, ովքեր այս հետազոտությունները հիման վրա, իրենց փորձի հիման վրա ստեղծում են շուկային համապատասխան, հա, product-ներ։ Նո, շուկա ասելով նկատի ունեմ մեր սեգմենտը, թիրախային լսանը, մրցակցային դաշտը, ընդհանուր մշակութային առանձնահատկությունները եւ այլն եւ այլն։ Երրորդ թիմը, որ մեր մոտ արդեն գալիս է, դրանք մարքեթինգային կոմունիկացիաներն են, որը ահռելի մեծ բաժին է, առնվազն 3
հիմնական բաժանում ունի, հա, ավանդական մարքեթինգի դեպարտամենտ, կոպիտ ասած մարքեթինգային գործընթացներ, որոնք չեն գործում թվային տարածքում, իվենտների կազմակերպում, հա, չգիտեմ, բաներային գովազդներ եւ այլն եւ այլն։ Թվային մարքեթինգի դեպարտամենտ, որի տակ մենք կարող ունենանք 7-ից 8 բաժին առնվազն, հա, առանձին, չգիտեմ, SMM բաժին, Messenger marketing, content writing, SEO եւ այլն, եւ կրեատիվ բաժին։ Կրեատիվ բաժինն էլ արդեն հիմնականում պատասխանատու ալինում, ինչպես տեքստային, այնպես էլ վիզուալ բովանդակության գեներացմանը, ստեղծմանը։ Դրանից հետո մեր մոտ գալիս է արդեն կոմերցիայի բաժինը, կոմերցիայի բաժինը պատասխանատու է բիզնես հարաբերությունների ձևավորմանը, հա, եթե այտենց մի քիչ ավելի ժողովրդական լեզվով ասենք, եկամտի գեներացմանը մի քիչ ավելի ժողովրդական էլ վաճառքին։ Դրանից հետո արդեն մեր մոտ գալիս է սպասարկումը, customer care-ը, որը արդեն պետք է հոգ տանի, ինչպես մեր ընթացիկ հաճախորդների, նոր հաճախորդների կամ պոտենցիալ հաճախորդների հարցերի, կարիքների, խնդիրների համար, որպեսզի նրանք շարունակաբար վերադառնան մեզ մոտ, հա։ Ես վստահ եմ, որ շատ-շատերը այս քո ասած ամեն ինչը չեն անում։ Այո։ Ու SMM մասնագետը ցենց ընկալվում է որպես նկար եւ տեքստ գրող մի հատ մարդ։ Ու բոլորտը որ նայում ես, մարդիկ կան աշխատում են 50,000-ով, 60,000-ով, սա դες չի նեղացնում, ո՞նց է կանում, որ բաբշե բիզնեսը ո՞նց առաջնորդվի ու մտրի 50,000-ով աշխատող մարդուն, թե 500,000-ով աշխատող մարդուն։ Դա սկզբից շողի կասի, հետո ես։ Տեսեք, ամեն ինչ կախված է, թե բիզնեսը ինչ խնդիրներ ունի դրած լուծելու։ Օրինակ, երբ որ սկսում եմ ես համագործակցել, վստահ եմ բոլորը մասնակիցները, առաջինը որ գալիս են մեծ մասամբ բիզնեսները, իրենք սկսում են ասել ինչա պետք անել։ Ես շատ եմ աշխատել դրա վրա, որ ասեմ, դուք ոչ թե եկեք պատմեք ինչա պետք անել, դուք ասեք ինչ խնդիրա պետք լուծել, ինչա պետք անել, արդեն մենք կասենք, որովհետև ամբողջ շղթան մենք ենք պատկերացնում որպես մասնակից։ Ես կարողա ասեմ, որ սա ձեզ պետք չի, որովհետև կամ այս փուլում պետք չի, եկեք կենտրոնանանք այս ձևի մարքեթինգի վրա, որովհետև SMM մասնակետը ի վերջո մարքետոլոգ է, ինքը այդ ինքը չի անում, նույնպես պատկերացնում է։ Օրինակ ես SEO չեմ անում, բայց կարող եմ մարդուն հուշել, որ այս պահին քո բյուջեն ավելի լավ է դրա վրա ուղի, ու դա ավելի պրոֆեսիոնալ մոտեցում է։ Ես խորհուրդ եմ տա այս բոլոր բիզնեսներին, հենց որ սկսում են համագործակցել SMM մասնակիցի հետ, մի հատ լսել, թե ինքը ինչ հարցեր է տալիս, որովհետև երբ որ մարդը չի տալիս հարցեր, միանգամից ասում է, մենք 12 post-ը անում ենք 60,000 դրամով, ուրեմն ինքը ամենայն հավանականությամբ հենց post-ը տեքստ ու նկար է անելու, որովհետև եթե մարդը չի դնում իր առաջ խնդիրների լուծում, ուրեմն ինքը չի էլ լուծելու, այդ իրականությունն է, ու մեծ մասամբ այդ պատկերն է, անկեղծ ասած։ Ես շատ հաճախ նույնիսկ ուղղակի ընդունված չի կոլեգաների մասին ինչ որ հատկապես անվանական բաներ ասել, բայց ես հայտարարություններ ու գովազդներ եմ տեսնում, որից շատ ընկճվում եմ, որովհետև մարդիկ տենց են ձևակերպում իրենց ծառայությունները, որ մենք կանենք 10 post, կարժենա դա 50,000 դրամ։ Ու մարդիկ չեն մեղավոր, հենց մենք ենք մեղավոր, մեր ոլորտն է մեղավոր, որ իրենց բերել ենք այն պատկերացման, որ դա է SMM-ը։ Իսկ երբ որ մեզ ասում են, որ մենք գիտեք նոր ստեղծված ընկերություն ենք, մենք ուզում ենք գոնե այս տարվա ընթացքում ունենանք SSS արդյունքները, ի՞նչ կարող եք դուք մեզ առաջարկել այդ ժամանակ։ Գրվում է ռազմավարություն, հաշվարկվում է բյուջե, հետո կարա դա քննարկվի, իրանք ասեն, չէ, ձեր բյուջեն առաջարկած մեծ է, կարանք որոշ բաներ կրճատենք, մենք արդեն սկսում ենք կրճատել, բայց ոչ թե մենք առաջարկում ենք 50,000 ու դրա մեջ կարանք անենք 12 հատ սթորի։ Լախը հայտնի չի, դու ի՞նչ գիտես այդ բիզնեսին, 12 սթորիա պետք, ընդհանրապես պետք չի, կամ գուցե իրանք լրիվ ավանդական մարքեթինգից սկսեն, ոչ թե SMM-ից։ Մի խոսքով, եթե ամփոփելու դինենք այդ միտքը, միշտ լսեք մասնակետը ինչ հարցեր ձեզ կտա։ Եթե մանրակրկիտ չքրքրի ձեզ ձեր բիզնեսի խնդիրների ու այդ պահին ունեցած, այսպես ասած, այն խնդիրների, որոնք պիտի լուծվեն, ուրեմն դուք ամենայն հավանականությամբ արդյունք չեք ունենալու։ Ահա։ Ո՞նց չափի արդյունքը բիզնես։ Շատ լավ հարց է, հենց է կասեմ ոնց չափի, նախ այդ հարցի շուրջ ես էլ կուզեմ երկու խոսք ասել, ամբողջովին նախ կիսում եմ շողեկի ասասները, բայց տեսեք, մենք ավելի խորքային, շատ խորքային խնդիր ունենք,
որը իրականում վատ է, բայց կոնկրետ ինչ չի ցավացնում, հա։ Ինչի չի ցավացնում, սկսեմ այդտեղից, որովհետև իրականում Հայաստանում թվային մարքեթինգի ոլորտը բավականին երիտասարդ է։ Ես կարող եմ ձեզ մի վիճակագրություն ասել, լինելով ակադեմիայի հիմնադիր, նաև անցկացնելով թվային մարքեթինգի դասընթացներ, որ ոլորտի այսօրվա մասնագետների, բնականաբար սկսնակ մասնագետների գերակշիռ մասը, լավ, այսպես ասեմ, մարդիկ, ովքեր իրանց կոչում են, անվանում են SMM մասնագետ, digital marketing-ի մասնագետ, չգիտեմ, SEO մասնագետ, իրանց գերակշիռ մասը սկսել են ստեղծվել, հա, այսպես ասեմ, COVID-ից 2020, այո, 2020 թվականի մարտից, ու բնականաբար շուկան ձևավորման կամ վերաձևավորման, ավելի ճիշտ կնի սենց ասելու, որովհետև մարքեթինգ Հայաստանում եղել է, հա, ինքը ավելի շատ վերաձևավորման փուլում է գտնվում, եւ այդ վերաձևավորման ընդամենը 2 տարի է կատարվում, հա, այսինքն այնինչ որ կատարվում է, թե առաջարկների մեջ, թե գնային քաղաքականության մեջ, մասսայական տեսանկյունից, մասսայական առաջարկները, դա նորմալ է, շուկան ինքը ձևավորվում է, ընթացքում կհղկվի, որոշները շուկայից դուրս կգան, որոշները կզարգանան, հա, ու չգիտեմ, մի քանի տարի հետո չսպասենք, որ դա լինելու է հաջորդ տարի, ամեն դեպքում մի 5-7 տարի հետո կունենանք նորմալ, շատ նորմալ ձևավորված շուկա։ Ես այդ հարցում շատ վստահ եմ, էլի։ Երկրորդը, ստեղ բիզնեսների կողմից ձևավորված խնդիրները եւ բիզնեսի կողմից ներդրված գումարը նույնպես շատ մեծ նշանակություն ունի։ Եվ ես ամենից ես չեմ կապում կոնկրետ ինչ որ բիզնեսի կամ բիզնեսմենի հետ։ Ես կապում եմ Հայաստանի Հանրապետությունում սկսած դպրոցական կրթության հետ։ Ես հիմա չգիտեմ դպրոցական կրթությունը ինչպիսին է, հա, ու վերջին մի տենց 15 տարին որակի մասին տեղյակ չեմ, բայց դրանից առաջ տեսեք, ոչ միայն մեդիա գրագիտությունը, այլ ավելի շատ հենց ընդհանուր մարդու կրթությունը, որ ինքը ունենա նորմալ անալիտիկ մտածելակերպ, չգիտեմ, լինի տեխնոկրատ, ինքը իրականացնի արդյունավետ բիզնես։ Օրինակ, եթե մենք ունենք շատ ոլորտներ, շատ ոլորտներ, նույնիսկ ռեստորանային ոլորտում, Հայաստանում ռեստորանային բիզնեսը գիտեք ինչ լայն տարածում ունի, մենք երևի չգտնենք կամ առավելագույնը մատերի վրա հաշված ռեստորաններ գտնենք, որ իրանց տարածքով, հա, տարածքի չափսերով, չգիտեմ, առաստաղի բարձրությամբ, օդափոխությամբ, մակրությամբ, պրոցեսներով համապատասխանեն միջազգային ռեստորանային ստանդարտներին, հա։ Սա օրինակ ասեմ ռեստորանային ոլորտից։ Օրինակ ես մտնում եմ մեր մոլեր, ձմռանը շոգում եմ, ամռանը մրսում եմ, հա, կամ ավելի վատ, այս վերջերս մտա մոլերից մեկը, տոթ էր, չկարողացա մնալ, դուրս եկա։ Սա ինչի մասին է խոսում, խոսում է, որ հիմնական ոլորտներում ունենք տոտալ ստանդարտների բացակայություն։ Ես չեմ ասում, որ սա համատարած է, օրինակ վերջին տարիներին, կարծեմ արդեն 1 տարի է, մենք ականատես եղանք, որ այլևս բոլոր կաթնային product-երի վրա չի գրվում պանիր կամ չի գրվում թթվասեր, հա, այսինքն ինչ որ շատ դրական փոփոխություն մտավ, ու մենք հասկացանք, որ պանիր գրվածքով product-ներ գրեթե գոյություն չունեն, հա, հիմնական ինչ որ կաթնային product-ներ են, բայց տեսեք, այդ ստանդարտը արդեն նաև մեր վարկագծում ինչ որ փոփոխությունների հանգեցրեց, եւ իրականում էս ամենը գարսակրթությունից, հենց դպրոցական կրթությունից, համալսանական կրթությունից, որ մենք միջազգային ստանդարտներին ադապտացված չենք լինում։ Ու այո, բիզնեսը գալիս է, ասում է, ես ուզում եմ իմ բիզնեսը 100 000 դոլարի շրջանառություն ապահովի, բայց ես պատրաստ եմ դրա համար ներդնել 100-ից 150 դոլար։ Ես օրեր առաջ հարցում եմ իրականացրել։ Բայց ես ասում, որ ինձ թվում է շատ քչերն են հիմա Facebook-ին տալիս 100-ից 150 դոլարը։ Հա, այդ շողիկի ասած 25 դոլար կովազնային թվում է։ Ես հիմա այդ վիճակագրությամբ եմ ցանկանում ձեր հետ կիսվել։ Օրեր առաջ ես մի հարցում եմ արել, մի 3 օր առաջվա դրությամբ մոտ 700 մասնակից ուներ հարցումը, մենք կարողա չգիտեմ 1-2-3% մի քիչ շեղվեմ, բայց
Մասնակցել էր մոտ 6-700 հոգի, որոնց 70%-ը պատասխանել էր, որ ինքը դժգոհ է սոցիալական ցանցերում, իր մարքեթինգային վաճառքի արդյունքներից. 15%-ը միջին էր գնահատում իր արդյունքները, 15%-ը լավ էր գնահատում. Այստեղ այլ հարց է, որ ես շատ զրույցներից հետո կարող եմ ասել, որ այդ վատը, միջինն ու լավը մարդիկ չեն համեմատում ոլորտում առկա այլ վիճակագրական տվյալների հետ։ Շատերը ասում են, ինձ այսքան գումար է պետք լավ ապրելու համար, հա, ասենք ուզում եմ սենց մեքենա գնեմ, բայց այս բիզնեսըս այդքան փող չի բերում, բիզնեսըս լավը չի, հա, այսինքն նո բիզնեսը մեղավոր չի, որ դու ուզում ես, չգիտեմ, ասենք օրինակ ամեն ամիս գնես 100,000 դոլար արժողության բնակարան։ Օկեյ, կարա այդ բիզնեսը չբերի, դու պետք է ինվեստես, երկրորդ բիզնեսը բացես։ Ես դրա համար եմ ասում, այդ համեմատությունը, թե ինչի է այդ համեմատածան գո դժգո եւ այլն, դա շատ վիճելի է։ Երկրորդը, իրանց 30%-ը, 31-32%-ը նշել էր, որ ընդհանրապես գովազդի մեջ ներդրումներ չի կատարել վերջին 6 ամիսներին, եթե չեմ սխալվում, 4 ամիս ենք նշել, թե 6 ամիս ենք նշել, ընդհանրապես ներդրում չեն կատարել։ Իսկ իրանց մոտ 60%-ը նշել էր, որ կատարում է ամսական մինչև $50 ներդրում, հա, որ պատկերացնեք, դա ցանկացած տեսակի product-ի համար, product-ը իրականում նշանակություն չունի, ցանկացած տեսակի product-ի համար կատաստրոֆիկ փոքր բյուջե, հա, նո այնտեղ արդեն ինչ որ փոքր հատված, մինչև 10%-ը հասնող հատված նշել էին $200-ից սկսած մինչև $2000, բայց մենք ակնտեսենք հիմնական, հա, եթե խոսենք մեծամասնության մասին, ակնտեսենք լինում նրան, որ մարդիկ չեն կատարում ներդրումներ կամ կատարում են ոչ համաչափ ներդրումներ, էլի տեսեք, որ դուք ոլորտի մեջ շատ խորանակ կպատկերացնեք, որ product-ը էական չի, ասվա կտրվածքով $50 ներդրումը, եթե քո նպատակը, չգիտեմ, մի 50,000 վիդեո դիտումը չի, էլի ու մաքսիմում 50,000, դա կատաստրոֆիկ քիչ փող է գովազդի համար, մասնավորապես եթե դու ուզում ես օպտիմալը ինչքան է, օպտիմալ յուրաքանչյուր ընկերության համար առանձին է, շատ առանձին, դա կախված է քո շուկայի չափերից, հա, այսինքն որքան մրցակից ունես, որքան են թիրախային լսարանդ, կամ ասենք, չգիտեմ, միգուցե դու ցանկանում ես ձևավորել նոր թիրախային լսարան, միգուցե դու ցանկանում ես լիդեր գեներացնել կամ վաճառքապահվել, տարբեր է, բայց այդ տարբերի մեջ նույնիսկ, հա, զուտ իմպորտի համարը $50 դա ինքը տեստվի բյուջե, այսինքն դու $50-ով կարաս ինչ-որ բուճուրիկ փորձարկումներ անես, ինչ-որ մի քանի բան հասկանալու, հա, օրինակ այս տեսանյութը իրան, հա, հա, օրինակ, կամ այս տեսանյութը իրան արդարացնում ա, թե չէ, այս կոնտենտը մարկանց մղում ա, չգիտեմ, լիդ թողնելու կամ նամակ գրելու, թե չէ, ինքը այսինքն շատ տեստվի ա, ու մնացածը արդեն բյուջեն կախված նպատակներից, խնդիրներից, ու ստեղ արդեն մյուս խնդիրն ա գալի, որ բիզնեսը սկսում ա IS կետերով թելադրել իր պայմանները, ու սկսնակ մասնագետներն էլ, քանի որ ես նշեցի, այտենց հիմնական մասնագետները մի 2 տարվա փորձ ունեն, ասում են, դա փորձ է, ոչինչ, այդ փորձը կձևավորենք, կձևավորենք, հիմա հազիվ էս մարդը համաձայնվել է մեր այդ աշխատի, հա, իրենք համաձայնվում են տենց աշխատել, բայց բնականաբար սա այսպես չի մնալու, ավելի քան վստահ եմ, մասնավորապես իրականում բավականին լավ տենդենս ունենք, Ռուսաստանի Դաշնության շատ քաղաքացիներ, երբ որ տեղափոխվեցին Հայաստան, արդեն ստեղ իրենք ունեն, մի քանի օկի ես եմ ճանաչում, որ ունեն մարքեթինգ էջենսիներ, որը բնականաբար մեր շուկան դրական փոփոխություններ կմցնի, այսինքն դրան տենց ծայրահեղ պետք չէ վերաբերվել, հա, վատ է, բայց ուզում ասեմ, նորմալ գործընթաց է, էլի։ Մի ժամանակ հիշում եմ, սենց խոսում էին, ասում էին, այ Instagram-ի, Facebook-ի ալգորիթմը հետեւյալն է, պետք է ամեն օր post անես մի հատ, 3 հատ story, հետո փոխվեց ալգորիթմը, որ օրը մեջ post անես 4 հատ story, սենց պայմանական թվեր եմ, հա, ասում, կա տենց իրական ալգորիթմ, որ դու սենց անես ու գոնե կունենաս ինչ-որ մինիմալ արդյունք, թե ամեն ինչ տենց իրոք սենց անորոշ է, որը կգնա առաջ, որը չէ։
Երանի չէր, ինչ որ տենց բաղադրատոմսներ, տենց դնենք մեր առաջ ու աշխատենք իրականում, ես միշտ ասում եմ, որ մեկ ամիս առնվազն պիտի թեստինգ անենք ու դուք պատրաստ եղեք, որ ես պիտի հասկանամ, որն է ձեր լսարանին դուր գալիս։ Կարող է ինչքան լսան, այնքան վարքագծեր, կարող է այս թիրախային խումբը ավելի շատ շաբաթ կիրակի on-line են, թիրախային խումբը առավոտվա ժամերին է on-line, այդ շատ-շատ բազմազան է, նույնիսկ այնքան փոքր ու միասեր նկատի ունեմ մոնոէթնիկ նույն նման վարքագիծներ ունեցող երկրում, ինչպեսին Հայաստանն է։ Ընդհանրապես ալգորիթմը դա ամենաշատ միֆերով սենց աճած երևույթն է, որ կա, ինքը ընդամենը այն համակարգն է, որով որ սոցցանցը աշխատում է, որպեսզի հնարավորինս երկար միջին վիճակագրական user-ին պահի on-line, որպեսզի մենք տեսնենք հնարավորինս մեզ հետաքրքրող հրապարակումներ, շատ scroll անենք, շատ գովաստ տեսնենք, իրանք շատ գումար աշխատեն։ Իրա շուրջ ինչու է այդքան շատ միֆեր ու նույնիսկ ինչ-որ միստիկ բաներ, ասես նստում ես, մեկը տեսնում ես, մեկը գրել է ալգորիթմը փոխվել է։ Ես էլ եմ նա։ Ժողովուրդ ջան, այդպես չի աշխատում։ Ալգորիթմը, եթե նույնիսկ ինչ-որ բաներ փոխվում է, սովորաբար մեր օկտինա փոխվում, որտեվ ինքն էլ է ուզում, որ մենք հաջողության հասնենք, որ չհայաստափվենք, թողենք էջերը փակենք, անցնենք ավանդական մարքեթինգին, իր ամբողջ նպատակը այն է, որ բոլորը գոհ լինեն, գովաստատուն գոհ լինի, սովորական շարքային ռիլզեր թերթողը գոհ լինի, մի խոսքով ինքը այնքան մեր դեմ չի, ինչքան մարդիկ ներկայացնում են, հետևաբար ինչ որ անհաջողության պատճառներ ուրիշ տեղ է պետք փնտրել, օրինակ որ դու այնքան լավ չես հասկացել, թե քո թիրախովը կամ կոնթենթը դա կաղում կամ էլ կրկին գալով բյուջետ չի բավականացնում, որպեսզի հասնես քո թիրախին։ Շնորհակալ եմ ձեզ շատ։ Անչափ շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալ ենք։